Para Antoniana, Asumevër, pek քաղաքականության հետ առնչություն չունի, դա այդպես չի, Para Antoniան, ոչ միայն ամրագրված կարգավորումների համաձայն պեկ ուղիղ մասնակցում է քաղաքականության մշակմանը, այսինքն որպես գիրատեսչություն, այլ նաև իրականացնում է քաղաքականությունը, եւ հետեւաբար, եւ եթե դուք ձեր հանձնաժողովով էլ նայեք կամ ֆինանսավարկային բյուջետային երբ որ ներկայացում է հարկային ոլորտի փոփոխություններ, հիմնականում հենց պեկի նախաձեռնությունն է լինում կամ իրենց ներկայացուցիչն է լինում։ Այնպես որ այստեղ տվյալ դեպքում մենք խոսում ենք կառավարության ներկայացուցիչի մասին պետական եկամուտների քաղաքականության իրականացման առումով։ Եվ պարոն Վադասյան, առաջին հարցը Արթուր Խաչատրյանի եւ Թադևոս Սավիտիսյանի հարցերի մեկ այլ համադրումն եմ ուզում ներկայացնել։ Շատ ենք կարևորում կառավարության ծրագրով իշխող ուժի ստանձնած խոստումների կատարումը։ Դուք կառավարության ծրագրի որևէ հատվածում կարող եք նշել այն մասին, որ օրինակ հատուկ հարկման համակարգերը կարող են չեղարկվել։ Կարող եք նշել այդպիսի մի դրույթ։ Իդեպ դրան կարող է նաև Վահե Հովանդիսյանն էլ արձագանքի, որովհետև ակնհայտ ապատեղեկատվություն է տարածում պատասխանելով Արթուր Խաչատրյանի հարցին եւ մեղադրելով ըստեղության Արթուր Խաչատրյան, թե իբր ժամանակին դուք իջեցրել եք շենը, իրենք եկել են բարձրացել են, դա այդպես չի։ Ասում եմ, ուզում եք իջեցնել ծրագրերը, ընդ որում այդ պայքարը, որ մնացել է նույնը 15 թվականից սկսած այդ պայքարը, ուշադիր հետևեք, թե ովքեր են տարել նաև այդ պայքարը եւ ինչպես է որ շարունակում էր մնար։ Իդեպ պարոն Հովանեսյան, եթե չեմ սխալվում, դուք միջազգային կազմակերպության հանրային ֆինանսների գծով փորձագետ եք, ձեր կարծիքն էլ կասեք, թե ժամանակ ինչպեսին եղել։ Երկրորդ հարցը, պարոն Բադասյան, վերաբերում է արդեն բավական մեծ աղմուկ անած եւ իրավապաշտպան կազմակերպությունների կողմից նաեւ բարձրաձայնված փաստաբանների փաստաբանական գործունեության հարկման համակարգին եւ նաեւ նոտարական գործունեության մասով։ Ակնհայտ է, որ սրա հետևանքները լինելու են ոչ ֆինանսական, ոչ միայն ֆինանսական տեսակետից առանձին դեպքերում անգամ անհաղթահարելի, այլ նույնիսկ բազմապատիկ անգամ խախտող իրավական իրավապաշտպանության ոլորտը։ Այլ կերպ ասած, բազմատիպ քաղաքացիներ կարող են ուղղակի զրկվել իրենց իրավունքները պաշտպանելու այն հնարավորությունից, որը ցուցաբերում են հատկապես փաստաբանական գործունեություն իրականացնողները, երբ որ մատուցում են կամ անհատուց ծառայություններ կամ որոշակի օժանդակություն են իրականացնում։ Արդյոք այնուամենայնիվ մտադիր եք առաջին դերսումից հետո ձեր տեսակետը, եթե եղել է կողմ, որ անպայման պետք է համակարգում վերանայել, նկատի առնելով հնչեցված բազմաթիվ մտահոգությունները, թե փաստաբանների պալատի, թե իրավապաշտպան կազմակերպությունների, թե նոտարական պալատի կողմից բարձրաձայնված այս մասով, առնվազն գոնե այնքան ժամանակ, մինչև այս հիմնարար քաղաքականության վերանայումները չեն քննարկվել։ Մեկ այլ հարց վերաբերում է, տեսեք, բարձրաշան պաշտոնատար անձինք, այդ թվում պատգամավորները, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում ներկայացնում են բավական ծավալուն հայտարարագիր եկամուտների ծախսերի մասով, եւ հիմա այս տարի եւս մեկ անգամ մի հատ էլ բեռ է դրվել նորից հանրային ծառայության այդ ոլորտում, որ մի հատ էլ տիպեք ներկայացվի։ Արդյոք սա կրկնակի, այս կրկնակի ներկայացումը, մանավանդ որ այս երկրորդը շատ ավելի իր ծավալով, իր մեծությամբ այնքան փոքր է, որ նույնիսկ համադրել չի, չեք դիտարկում սա գոնե վերանայելու հարցը մի անգամ ներկայացվի եւ բավարար լինի, որովհետեւ մենք անդադ խոսում ենք գործառույթները չկրկնվելու մասին։ Եվ վերջին հարցը, գուցե ձեր մոտ չկա այդ բանը, կարող է պարոն Հովանեսյան արձագանքի, կա արդյոք վերելուցություն, թե արտաքին պետական պարտքի հարկային էֆեկտը որքան է, այսինքն որքան հարկ է առաջացել արտաքին պետական պարտքը ներգրավելու եւ օգտագործելու հիման վրա։
Շնորհակալություն, պարոն Մինասյան, հարցերի համար։ Վերջի հարցը բնականաբար ես չեմ պատասխանի, եթե պարոն Հովանիսյանը կարձագանքի։ Կառավարության ծրագրում 95-րդ էջում այսպիսի արձանագրում կա. հարկման համակարգում հարկային բեռի արդարացի և հավասար բաշխումն ապահովելու նպատակով, ինչպես նաև ստորին մակարդակում գտնվող հարկման համակարգերում արհեստականորեն տեղավորվելու և այդ կերպ հարկերի վճարումից խուսափելու, հարկման տարբեր համակարգերի միջև արհեստական գործարքների իրականացմամբ, հարկային պլանավորման և գործարքների փաստաթղթավորման շղթայի ամբողջության խաթարման ռիսկերը նվազեցնելու նպատակով հարկման տարբեր համակարգերի միջև սահմանվելու է համադրելի և արդարացի հարկային բեռ, ինչի մասին և մենք խոսում էինք։ Ինչ վերաբերում է փաստաբաններին, ես ինքս ինչ-որ մի պահի նորից այդ ոլորտում եմ աշխատելու, փաստաբան եմ աշխատելու, ցավով կարող եմ նշել, որ ոլորտում հարկային կարգապահությունը շատ վատ բաների մասին է հուշում, եթե անգամ փաստաբաններն են հարկերից խուսափում կամ խորհրդատվական բլոկում գտնվողները, որ չառանձնացնենք փաստաբաններին, աշխատողներ կլինեն, կլինեն այլ խորհրդատվական բլոկում և իրանք էլ խորհուրդ են տալիս, թե ինչպես օրինակ խուսափել հարկերից, բնականաբար ոչ բոլորին, ամենևին ոչ բոլորին և միգուցե նաև մեծամասնությանը ուղված չի ասվածը, այդտեղ մենք խնդիր ունենք հարկային կարգապահության, այսինքն առաջինը մի հատ պետք է մտածենք ինչի է այդպես, և այդ իրավապաշտպանական գործունեությունը ինչ որակի կարող է լինել, եթե այդտեղ օրինակ կարող է հարկերից խուսափող փաստաբան լինել։ Ես կարծում եմ, որ առհասարակ մոտեցումը միասնական պետք է լինի խորհրդատվական ամբողջ բլոկի համար, այսինքն եթե անցնում ենք կատարում ընդհանուր հարկման համակարգ, ապա խորհրդատվական ամբողջ բլոկը պետք է գնա։ Ես որևէ խնդիր չեմ տեսնում, որ այդ ոլորտը ահայով հարկվի, որովհետև իրավապաշտպան գործունեությունը հիմնականում ապահովում է հանրային պաշտպանի գրասենյակի ռեսուրսով, որը ևս պետական բյուջեի ծախսային մաս է, իսկ եթե մյուս փաստաբանները, որոնք շահույթ հետապնդելու նպատակ ունեն, ևս ուզում են որոշակի ժամանակահատված իրենց տրամադրել նաև իրավապաշտպան գործունեությանը կամ անվճար ծառայությունների մատուցմանը, այդ հատվածը կարելի է առանձին քննարկել և ընդհանուր հարկային քաղաքականության հետ չեմ կարծում, որ դա կապ ունի գործող։ Հայտարարագրման համակարգի հետ կապված նաև պարոն Թորոսյանի հարցին արձագանքելով, պարոն Թորոսյան, ոչ մի խնդիր չկա, հուլիսին այդ մոդուլը ներդրված կլինի և սոցիալական ծախսերի վերադարձը կլինի և միացումը որոշ մասերով կապահովենք, բայց հարկային հայտարագիրը հաշվեգրման սկզբունքով է, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով ներկայացվողը փաստացի մուտքերն է դրամարկղային մեթոդով, այսինքն այնտեղ բաներ կա, որ այնուամենայնիվ միացնել հնարավոր, բայց ինքնաշխատ ապահովել, որ նույն դատան երկու տարբեր տեղ ձեռքով չլարացվի և ինքնաշխատ փոխանակվի, դա բնականաբար աշխատում ենք այդ ուղղությամբ և պարզեցման ուղղությամբ։ Եվ MG սուպերմարկետը, պարոն Ավետիսյանը գնաց, տուգանվել է 2024 թվականի փետրվարին 10 միլիոն հսկիչ դրամարկային մեքենա չտրամադրելու համար, արձանագրությունն էլ 24 թվականի մարտին է կազմվել և հրապարակվել է ՊԵԿ-ի կայքում։ Շնորհակալություն, խնդրեմ պարոն Հովանիսյան։ Դե ըստ էության պարոն Բադասյանը կարդաց այն ինչ որ գրված է կառավարության ծրագրում և սա հենց այն է ինչ որ մենք անում ենք, ասում ենք պետք է սահմանենք համադրելի և արդարացի հարկային բեռ, որը պետք է թափանցիկության և բիզնեսի զարգացման համար հիմքեր ստեղծի, ինչ վերաբերում է միջազգային արտաքին պետական պարտքի հարկային եկամուտները, տեսեք, այնտեղ տարբեր ձևով է լինում, այսինքն մենք ունենք ուրեմն բյուջետային աջակցության վարկեր, որոնք բյուջեի ֆինանսավորմանն են գնում, այսինքն դրանից բխող իր հարկային հետևանքներով ցանկացած այլ ծախսի հետ կապված։ Ինչ վերաբերում է արդեն ծրագրային վարկերին, սովորաբար մենք ունենում ենք 20% համաֆինանսավորում, որը ինչ որ առումով փոխհատուցում է նաև այդ վարկերի, այդ ծրագրի շրջանակներում ոչ թե փոխհատուցում է, այլ պետությունը այդ ոնց որ դրանից ստացված հարկը ոնց որ վերաներդրում է այդ ծրագրի մեջ, հետևաբար կարելի ասել, որ դա 20% է այդ դրամասով, ինչպես ցանկացած այլ ծրագիրի իրականացնելու համար, այսքան չեմ կարծում, որ երբ որ մենք ճանապարհ ենք սարքում մեր փողով և ճանապարհ ենք սարքում
արտաքին ֆինանսավորման պետք տարբեր հարկային ռեժիմներ են գործում։ Հարկային տարբեր ռեժիմներ չեն գործում։ Շնորհակալություն, ես պարոն Մինիստր, միջով ձեր արձագանքելը, քանի որ ինձ էլ հղում արեցիք, ես ուզում եմ համաձայնել ձեզ հետ, որ պետական եկամուտների կոմիտեն չնայած քաղաքականության մշակմամբ չի զբաղվում, բայց աջակցում է քաղաքականության մշակմանը։ Իմ ասած այն է, որ քաղաքականություն մշակողը ֆինանսների նախարարությունն է, ու ճիշտ եք ասում, ՊԵԿ-ը այս վերջի շրջանում երևի ավելի շատ օրենսդրական նախագծեր է բերել ազգային ժողով, քան ֆինանսների նախարարությունը, դրանք հիմնականում ուղղված են եղել իրենց գործիքակազմերի հարստացմանը, բայց ես էլ եմ կողմ, օրինակ, որ ավելի շատ մենք այդ առումով շեշտը դնենք ֆինանսների նախարարության բերած նախագծերի վրա։ Եվ քանի որ արձագանքելու եք, մի հարց է, պարոն Մինասյան, ես դամ խնդրեմ դուք էլ արձագանքի ժամանակ այդ հարցին պատասխանեք։ Այս վերջերս շատ է քննարկվում հարկերի, մասնավորապես եկեղեցու հարկերի թեման, եւ այդ համատեքստում, չնայած որևէ պաշտոնական նախագիծ չի եղել, որևէ խոսակցություն բան պաշտոնապես չի եղել, բայց այդ խոսակցությունները եղել են նաեւ նախկինում, բայց ամեն դեպքում արձագանքը հետևյալն էր. Եկեղեցին հարկեր վճարի, որ դուք, այսինքն մենք պատգամավորներս, պարքյա վճարներ ստանանք։ Կհիշեցնեմ, թե դուք, թե պարոն Խաչատրյանը ասեք, օրինակ վերջին անգամ երբ եք որպես ազգային ժողովի պատգամավոր պարքյա վճար ստացել, և ընդհանրապես վերջին 2-3 տարվա ընթացքում ինչ ազգային ժողովը ձևավորվել է, քանի անգամ ենք մենք պարքյա վճար ստացել որպես պատգամավոր։ Այդ հարցը երևի աշխատակազմի, թաք որ ինքը հրապարակի ցանկ, մենք դեմ չենք, որ հրապարակի պարգևատերներին, բայց վերջին, մենք չենք ստանում, չգիտեմ, մենք վստահաբար չենք ստանում վերջին առնվազն 1 տարվա մեջ, որովհետև օրենսդրական փոփոխության հետևանքով տեղափոխություն եղավ վարչատրության համակարգերի մեջ, շատ չմանրամասն եմ այդ ամենը, բայց պարոն Բադասյան, պարոն Ովանիսյան, ուրեմն ձեր կարտացածը հենց ցույց է տալիս ու վկայում են մասի, որ կառավարությունը իրավունք չունի օրակարգ հիմա բերի հարցեր, որոնք ուղղակի վերացնում են այս համակարգը առանձին նույնիսկ ոլորտներում, որովհետև իշխող մեծամասնությունը նման խոստում չի տվել, հակառակն է տվել, և արդար հարկային բաշխման կոնցեպտի տակ բերել անհնարինության լուծումը, որ անհնարին դարձնենք, որ այս կազմակերպությունները տելն են, դա նույն է, որ վերացնեք այդ գործունեության ոլորտների համար այդ հարկային համակարգը, ինչքան ուզում եք անունները փոխեք, էությունը դա է, և սկզբունքային որպես հարց, Վարուն Աղազարյան, բան ունեք խոսելու, կամ ձայն վերցեք խոսեք, կամ ելնենք քննարկենք։ Հիմա մյուսը փաստաբանների և նոտարների մասով, լավ է, որ նշում եք, որ ապագայում փաստաբանությամբ կզբաղվեք և այլն, ապագանել է ոնց որ հասկացա դա, խնդիր չի, բայց տեսեք, այսօրվա գործող համակարգի շրջանակներում էլ այդ շեմը հաղթահարող փաստաբանական խոշոր կազմակերպությունները իրենք ստանդարտ հարկային դաշտում են գործելու։ Հիմա եթե դուք խոսում եք փոքր կազմակերպությունների մասին կամ անհատ ձեռնարկատերերի կարգավիճակի մասին, որևէ խնդիր չկա, եթե դուք օրինակ առաջ բերեք իրենց մոտ հարկային պատշաճ վարչարարության հարցը, բայց ոչ թե ոլորտը ամբողջությամբ հանեք, որովհետև դրա հետևանքը ես նշեցի արդեն, և բազմաթիվ են այդ մտահոգությունները, իրավապաշտպան ոլորտում հսկայական վնասն է, երբ որ դուք ասում եք ունենք հանրային պաշտպանի գրասենյակ, պարոն Բադասյան, հանրային պաշտպանի վարչատրության չափ ինչքան է, ինչքան ուզում եք մեծացրեք, ինչքան ուզում եք բյուջեն մեծացրեք, և եթե դուք հանում եք մասնավոր փաստաբանական կազմակերպությունների անհատների կողմից աջակցությունը, դուք բյուջեի վրա երրակի ավելի մեծ բեռ եք դնում, քան նույնիսկ այն հնարավոր արտոնությունները, որից օգտվում են իրենք, այսինքն անուղղակի ձևով բյուջեի վրա շատ ավելի մեծ բեռ դնում, էլ չասած, որ եթե անձը հակված է խուսափելու, տարբեր սխեմաները կգտնի, որևէ խնդիր չկա,
Խորհրդատվության ամենատարբեր ձևերով կարող է անել, բայց երբ որ դուք ասում եք խորհրդատվության բոլոր բլոկները նույնական լինեն, ես համակարծիք չեմ ձեր հետ. Ասենք բիզնես խորհրդատվությունը չի կարող իրավապաշտպան խորհրդատվության հետ համադրվի, ուղղակի չի կարող համադրվել, որտեղ մենք այստեղ գործ ունենք իրավունքի սահմանադրական մակարդակով գերակա պաշտպանության անհրաժեշտության հետ, ընդեմ մասնավոր բիզնես շահը առաջ տանելու հետ։ Եվ վերջին դիտարկումը պարոն Հովանեսյանի ասացի շրջանակներում էր, իմ ասացի նպատակը արտաքին պետական պարտք և հարկային էֆեկտ, կարևորը նաև արտաքին առհասարակ պետական պարտքի մեջ դիվերսիֆիկացիայի ներքին պարտք, թե արտաքին պարտք կամ արտաքին պարտքի որ ուղղություններով եւ որ ծրագրային հատվածներում ուղղորդել է, որպեսզի ամբողջական լինի։ Եվ եթե ունեք այդպիսի վերլուծություն, ես ակնկալում եմ, որ ներկայացնեք, եթե չկա որևէ խնդիր, չեմ տեսնում ուղղակի։ Պարոն Թունյանի նաև մեկ կարևոր դիտարկման էլ անդրադառնամ եւ ավարտեմ։ Պարոն Թունյան, դուք անընդհատ եւ շատերդ խոսում եք իբր եկեղեցին չի հարկվում։ Եկեղեցին հարկվում է։ Ես չեմ ասել չի։ Ուրիշ բան, որ մենք ունենք առանձին բացառություններ եկեղեցու մասով, մեր մայրաթորի, մայրաթոր Սուրբ Էջմիածնին հանձնված մշակութային, կրոնական արժեքների, ժառանգության, անշարժ գույքի եւ հողի հարկերից ազատման մասով, բայց ինչ անենք, դա էլ հարկեինք, եւ մեկ էլ ցիսական պարականների հարցն է։ Մնացած եկամտա հարկով էլ են հարկվում մարդիկ, ներմուծումներով էլ են հարկվում, եթե դրանք ցիսական պարականներ չեն կամ եւ այլն։ Ուզում ասել, մի եթե որևէ հայտարարություններ է հնչում, դա մի վերագրեք նախ ամբողջ եկեղեցու պաշտոնական տեսակետին կամ վերագրեք ձեր հետ համակարծիք չլինելող անձանց բոլորին։ Դա սխալ մոտեցում է։ Եթե թույլ կտաք, ես մի հատ արձագանքեմ, հա։ Ո՞նց բոլորն են ուզում արձագանքել։ Շատ լավ։ Տիկին Վարդանը հետո։ Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, նախ այո, չկա դեռ շրջանառության մեջ ոչ մի նախագիծ եկեղեցու հարկման վերաբերյալ, բայց ես եւ գործընկերներս աշխատում ենք այդ ուղությամբ։ Այո, բազմաթիվ անգամ հնչելա պատասխան, կարծես այս խոսակցությունը երբ ածվելա, հնչելա պատասխան, որ եկեղեցին հարկվում է, եկեղեցի ասելով եկեք հասկանք ինչ ենք հասկանում նախ։ Եկեղեցու հոգևոր ծառայողները գուցե վճարում են եկամտահարկ, և դա նորմալ է, ինչ վերաբերում է գույքերին, այս պահին մենք ուսումնասիրում ենք եկեղեցու տնօրինության տակ գտնվող հազարավոր գույքեր, և դա վանքերի մասին չի խոսքը, խոսքը առևտրային տարածքներ են, հասարակական տարածքներ են, տարբեր արտադրական տարածքներ են, որոնք կարծում եմ գործում են Հայաստանի բնակելի տներ բազմաթիվ, հարյուրավոր, այո, եւ սա ուսումնասիրվում է եւ կգա ժամանակը, որ կարծում եմ նախաձեռնությունը կունենա իր տրամաբանական ելքը եւ կունենանք նախագիծ։ Խնդրում եմ, երբ խոսում եք հարկվել չհարկվելու մասին, առանձին հարկատեսակների մասին խոսել։ Տերևս այսքան, շնորհակալություն։ Ես էլ պարոն Մինասյան, քանի պետք չի թյուր պատասխան տալ կիսատ, պարոն Մինասյան, դուք ինձ լավ գիտեք, որ հազարավոր գույքեր չեն հարկում։ Իմ պատասխանն եք համարում թյուր, հակառակը ձեր հարցադրումներն են թյուր, եւ հիմա դուք հայտարարություն արեցիք, հա, այո, մի հայտարարություն արեցիք, որի պետք պատասխանատվությունը որպես ազգային ժողովի պատգամավոր հրապարակային նաեւ տակ, եւ նաեւ ասում եք մեքենաներ, չգիտեմ, բնակարաններ եւ այլն, եւ այլն, այո, տներ, հարյուրավոր բնակարաններ եւ այլն։ Իդեպ նաեւ կրոնական որպես կազմակերպություն մյուս կրոնական կազմակերպությունների հետ էլ անպայման կհամադրեք, որտեղ չի կարող Մինասյան, երբ ես հայ առաքելական եկեղեցի, եթե հայ առաքելական, շատ լավ, համագրական կարգավիճակը ո՞րն է հայ առաքելական եկեղեցու, ինչպես սահմանադրական կարգավիճակը ո՞րն է։ Ընկերներ, մենք ոնց որ թեմայից լավ շեղվում ենք։ Ես գիտեմ, որ շեղվում եք, որտեղ դուք ես ոչ թե եկեք բան խաչատրան։ Հարգելի գործընկերներ, եկեք մի հատ վերադառնանք մեր թեմային։ Ես մի բան եմ ավելացնեմ, պարոն Թունյան, ձեր ասածին, էլ երբ հարց տվեցիք պարոն Մինասյանին, ասում եք մենք երբ ենք պարգևավճար ստացել, ու այս ես ուզում որ այս արդարանալու տրամաբանություն եւ ընդհանրապես այս մտայնությունը, երբ պետական ծառայողին, աշխատակցին ասում են, որ մենք հարկ ենք վճարում, դրանից դուք աշխատավարձ եք ստանում, ընդհանրապես հանրային կառավարման մոդելը դա է,
Եթե դրանից մենք զարմանում ենք, ապա պետք է ընդհանուր զարմանանք մեր կառավարման մոդելից։ Ուզում եմ ասեմ, պետք չի այս բանը արդարանալու տրամաբանության բանել, այո, պետական ծառայողներ ստանում են աշխատավարձ պետ բյուջեից։ Եկեք սենց անենք, էլի, նախ ես քննարկման առակա չէի դարձնում եկեղեցուն հարկելը, ես արձագանքն էի ասում, որ խոսք է տարածվում, որ մարքիավճարներ են ստանում պատգամավորները, ու հարցը արդարանալ կամ չարդարանալ չի, հարցը թյուր ինֆորմացիա տարածելն է, որը տենց միֆի նման մի քանի տարի պտտվում, ազգային ժողովի պատգամավորները պարբերաբար արքիավճարներ, ինչպես շատերը պատկերացնում են, չեն ստանում, ասենք դուք էլ նշեցիք, որ չեք էլ հիշում վերջին մի տարվա մեջ, ես ուզում եմ մեր լսողներին տեղեկացնեմ, որ եթե ընդդիմությունը չի ստանում, իշխանություն էլ չի ստանում, դա կամ տրվում է բոլորին, կամ ոչ մեկին չի տրվում, բանի, փաստաբանների հետ կապված էլ, փաստաբանական ծառայությունների հետ կապված, պարոն Մինասյան, մենք անպայման մինչև երկրորդ ընթերցում քննարկում կկազմակերպենք, ընդ որում ոչ միայն փաստաբանների համար, այլ հարկային օրենսգրքի հետ ամբողջ փաթեթը կդնենք քննարկման ու բոլոր շահագրգիռ կողմերին անպայման կհրավիրենք ու ուրախ կլինենք, եթե դուք էլ մասնակցեք։ Հիմա խնդրենք պարոն Հովանեսյանը, պարոն Բադեսյանը արձագանքեն ու հաջորդ հարցի համար Դավիթ Արուշանյան։ Պարոն Հովանեսյան, հիմա շատ կարճ փաստաբանների մասով, պարոն Մինասյան, եկեք էլի պարոն Բադեսյան, մեկ էլ մի բան էլ, պարոն Մինասյան, մեկ էլ կխնդրեմ կամ ձեզ, պարոն Խաչատրյան, քանի որ ձեր խմբակցության անդամ պատգամավորներից մեկը, ես ինչքան նայում եմ, մշտապես ընդդիմադիր շարժման առաջնորդի հետ է, կխնդրեմ այդ ինֆորմացիան հասցնել ու հրապարակային պարզաբանումը ցնել, որովհետև ինչպես հայտարարում է, սա ճշմարտության պայքար է, հանուն ճշմարտության, և պիտի այդ ճշմարտությունը ի վերջո ազդարարվի, որովհետև մարդկանց մոտ դա բացասական տրամադրություններ է գեներացնում արքիավճարների մասով, պարոն, որովհետև դա ձեր վրա էլ է տարածվում, իմ կարծիքով ձեր շահերից էլ է բխում, շնորհակալություն։ Պարոն Մինասյան, փաստաբանների մասով, օրինակ, շատ լայն է փաստաբանների գործունեության ոլորտը, օրինակ, կարող է լինել խորհրդատվություն հարկային օրենսդրության վերաբերյալ, կարող է լինել խորհրդատվություն կորպորատիվ իրավունքի մասով, այսինքն, որևէ կերպ պարանջատել ու ասել, որ բոլոր փաստաբանները բացառապես միայն իրավապաշտպան գործունեությամբ են զբաղվում և այն էլ անվճար, և եկեք արտոնություններ սահմանենք, այդպես չէ, և ես կարևորում եմ նաև փաստաբանների պալատի կարծիքը, որքանով որ ես տեղյակ եմ պալատի կարծիքին, իրենք բավական բարձր են գնահատում հանրային պաշտպանի գրասենյակի կողմից մատուցվող ծառայությունների որակը, և աշխատավարձը այդտեղ մրցունակ է, բավական բարձր աշխատավարձներ են ստանում, ինչ վերաբերում է նրան, որ փաստաբանը կարող է հնարավորություն ունենալ, օրինակ, տարվա ընթացքում X քանակի ընտրել, հա, սոցիալապես անապահով խավի ներկայացուցիչ իրավունքների պաշտպանություն կամ իրեն հետաքրքրող ոլորտում դա անի, և դա որևէ կերպ արձանագրելը և դրան արձագանքելը, դրան բնականաբար դեմ չեմ, բայց ընդհանրապես այդ խորհրդատվական բլոկի մասով որ մոտեցումը միասնական պետք անի, դա իմ համար ակնհայտ է, որտեղ եթե մի մասը ինչ է նշանակում իրավապաշտպան։ Պարոն Մինասյան, գումար է ստանում դրա հիմա դրա համար։ Դա անվճարի այսօրվա վիճակում, պարոն Բադեսյան, հարյուրավոր երիտասարդներ կամ քաղաքացիներ, հա, հայտնվում են բերման են ենթարկվում, և փաստաբանները գնում են օժանդակություն են ցույց տալիս, անվճար։ Հիմա վաղը դու գալեք, ասեք, դու ես ծառայություն մատուցել ես, քո աշվին ես մատուցել, 20% ընդեսը տուր, ես շուկայում ես կանը գնահատվում, նախ ասելու եք, ես դրա համար ասում եմ, որ եթե փաստաբանը ուզում է տարվա ընթացքում X քանակի անվճար ծառայություններ մատուցել և հարկային հետևանքներ դրա համար չառաջանան, այդ մեխանիզմը քննարկման կարծում եմ ենթակա է, և ֆինանսների նախարարության գործընկերները չեմ կարծում, որ որևէ գաղափարի քննարկմանը դեմ են, բայց հարցը հենց այլ բանին էր վերաբերում։ Արդեն ասես, պարոն Թունյանը, ես առաջկայում, որ քննարկենք, և մի ճշտում եմ, ես կասկածի տակ չեմ դնում է հանրային պաշտպանի որակը, կոմպետենտությունը, ես ասում եմ, ծավալ այնքան մեծ է լինելու, որ կամ աշխատանքն է տուժելու, չեն հասնելու մարդիկ, կամ եթե դուք բյուջեն մեծացրեցիք, դա ավելի մեծ բեռ է բյուջեի վրա լինելու, քան թե այն արտոնությունը, որ այսօր արտոնություն ասացմիք չհարաբերական էլի, այն համակարգը, որից այսօր էֆեկտը ստանում են իրենք։
ասած սա։ Շնորհակալություն։ Խնդրեմ պան Հովանեսյան եւ հաջորդ հարցի համար Դավիթ Արուշանյան։ Պան Մինասյան, մի հատ բան ասեցիք, բայց դրանից հետո շատ քննարկվեց, հիմա չգիտեմ, հիշում են մարդիկ, թե ինչ ասեցիք, ուզում եմ արձագանքեմ դրան, դուք ասում եք, ոչ, դուք բերել եք, վերացնում եք, համակարգն եք հանում, համակարգը չենք հանում, մի ոլորտի համար ենք դա արել, եւ այն պարբերությունը, որը պան Բադասյանը կարդաց, ես ուզում եմ կարդամ դրա վերևի պարբերությունը, որտեղ ասվում է երկրորդ նախադասությամբ ամբողջը չկարդալու, կրճատվելու են հասցեականություն չունեցող կամ ոչ արդյունավետ հարկային արտոնությունները, դրանց կիրառումն ու արդյունավետության գնահատում իրականացվելու է համալիր խթանների եւ միջոցառումների շրջանակներում, սա այս տողին է վերաբերվում։ Ինչ վերաբերվում է միջազգային կազմակերպությունների գնահատականներին, ես ձեզ կարող եմ ասել, որ վերջի 3 տարիներին ամենայն դեպս ես, որ ֆինանսների նախարարությունում աշխատում եմ, մենք մեծ ջանք ենք գործադրում ճնշումը արժույթի միջազգային հիմնադրամից մեր վրա չեզոքացնելու համար, որով մեզ պարտադրում են շեմը իջացնել, եւ դրա համար կա նաեւ պան Բադասյանը դրան հղում արեց, որ չկա որևէ երկիր, որտեղ շրջանառության հարկի կամ արտոնյալ համակարգերի շեմը լինի այնքան բարձր, ինչքան Հայաստանում։ Նույնիսկ մեր տարածաշրջան, այսինքն ամենաբարձր մակարդակ ունեցող երկրները մեզնից 2 անգամ ցածր են։ Հա, բավականին ցածր են, ավելին, դրանից ավելի շատ են ցածր նույնիսկ։ Հետևաբար մենք այս ուղությամբ գնալու ենք, բայց պետքա գնանք զգուշ, այնպես որպեսզի անցումը մեր տնտեսվարողների համար լինի ոչ ցավոտ, այլ ընդհակառակը օգտակար, որովհետև մենք ունենք համոզմունք, որ այս անցումը տնտեսվարողների համար, նույնիսկ ամենափոքրերի համար կարող է լինել օգտակար։ Դե հիմա պարոն Մինասյան, եթե մենք տենց բան չենք արել, պարոն Մինասյան, իմ կարծիքով դրա քաղաքական պատասխանատվությունը այդ քաղաքական ուժի խնդիրն է, ընտրությունների ժամանակ երևի